եւ այժմ եզրափակիչ ելույթների հերթն է պարոն Ծառուկյանը ի դեպ տեղեկացնեմ նաեւ իմ խորհրդանական բոլոր գործընկերներին, որտեղ քիչ առաջ դիքի Նիսանի կողմից մի փոքր այլ տեղեկատվություն տրվեց, պարոն Ծառուկյանը իր կամքին հակառակ կամ այլ որևէ կերպ չի տարվել ազգանավտանգության ծառայություն, պարոն Ծառուկյանը ազատությունից չի զրկվել եւ չի կարող զրկվել, քանի դեռ ազգային ժողովը դրա համաձայնությունը չի տվել, իսկ ազգային ժողովը դրա համաձայնությունը չի տվել, այնպես որ տեղեկացնեմ, որ պարոն Ծառուկյանը ինքն է ցանկություն հայտնել գնալ եւ շարունակել զրույցը։ Այս փաստի բերումով եզրափակիչ ելույթից նաև ստայտում հրաժարվել է, ինչպես հարցերին պատասխանելուց, և հիմա գլխավոր դատախազի եզրափակիչ ելույթը։